Հուսալի ու երկարատև ընթացք։ Մեկնարկում է Toyota 10 ծրագիրը։ Այսուհետ պաշտոնական դիլերից ձեռք բերված Toyota և Lexus մակնիշի մեքենաների համար ընկերությունը տրամադրում է մինչև 10 տարի կամ 160 000 կիլոմետր երաշխիքային սպասարկում։ Toyota 10 ծրագիրը ձեզ համար է, անգամ եթե սպառվել է ձեր մեքենայի գործարանային երաշխիքը։ Պարզապես կարևոր է, որ ձեր Lexus-ի կամ Toyota-ի տարիքը չգերազանցի 10 տարին, իսկ վազքը 160 000 կիլոմետրը։ Ինչ է պետք անել։ Հոգ տանել մեքենայի մասին, հետևելով մեքենայի մոդելի համար սահմանված պլանային տեխնիկական գրաֆիկին։ Toyota Երևանում ամբողջական սպասարկումը երաշխավորում է մեքենայի երկարակեցությունն ու անխափան ընթացքը։ Կարևոր նախապայման, որպեսզի ակտիվանա Toyota 10-ը, պետք է որ սեփականատերը ցանկացած հերթական սպասարկման ժամանակ ամբողջ ծավալով անցնի Toyota-ի ստանդարտներին համապատասխան սպասարկումը։ Տվյալ ծրագիրը լիարժեք անվճար է, չի ենթադրում ոչ մի թղթաբանություն, ուղղակի երբ որ արդեն ժամկետը մոտենում է 3 տարուն կամ վազքը 100 000 կիլոմետրին, ընդհանրապես պետք է հարցում կատարել մեր ընկերությանը և մենք ավտոմատ ներ ենք մուծում տվյալ մեքենայի տվյալները համակարգ և այն ավտոմատ կերպով Toyota 10-ը ակտիվանում է։ Եթե նույնիսկ այնպես է ստացվել, որ երկար ժամանակ կամ ինչ որ ժամանակահատված տվյալ մեքենան չի սպասարկվել մեր կենտրոնում, ապա հոգ չէ, ուզում եմ տեղեկացնել մեր վարորդներին, որ հերթական սպասարկման ժամանակ բաց թողնված սպասարկումը վերականգնելուց հետո 1 ամիս կամ 1000 կիլոմետր տվյալ մեքենան կգտնվի, այսպես ասած, չծածկվող ժամանակահատվածում, անգլերեն կոչվում է no claim period, որից հետո Toyota 10 ավտոմատ կերպով կվերաակտիվանա։ Սպասարկումը մեր կողմից կատարում է բարձր ստանդարտներին, որը դրված է Toyota-ի կողմից։ Բոլոր այն հանգույցները, որը պետք է ստուգվեն, զննում կատարվի և փոխվի այս կամ այն դետալներ ըստ պլանավորված գրաֆիկի, մենք դա ամբողջությամբ անում ենք։ Դա է տալիս օֆիցիալ դիլերի սպասարկումը։ Toyota Երևանից առաջարկում են Toyota 10 ծրագիրը ակտիվացնելու կամ պահպանելու համար պարզապես ամրագրել հերթական սպասարկումը Toyota-ի պաշտոնական դիլերում։